Օրհնեալ Տեր մեր Յիսուս Քրիստոս, ամեն։ Օգոստոսի 2-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ընդունեց Ազգային ժողովի 9-րդ գումարման Ուժեղ Հայաստան եւ Հայաստան խմբակցությունների պատգամավորներին։ Նորընտիր պատգամավորների անունից Նորին Սրբությանը ողջունեցին խմբակցությունների ղեկավարներ Նարեկ Կարապետյանն ու Աննա Գրիգորյանը։ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանը իր խոսքում նշեց. Չնայած օրենսդրությամբ սահմանված կարգավորմանը, որ Ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացմանը ելույթի իրավունք վերապահված է ամենայն հայոց կաթողիկոսին, այն չէր ապահովվել։ Այդ իսկ պատճառով Ուժեղ Հայաստան խմբակցությունը եկել է Մայր Աթոռ օրհնություն ստանալու ամենայն հայոց կաթողիկոսից։ Հայաստան խմբակցության ղեկավար Աննա Գրիգորյանն արձանագրեց, որ իբրև հայոց եկեղեցու զավակներ եւ նաեւ Հայաստանի Հանրապետության բարձրագույն օրենսդիր մարմնի պատգամավորներ իրենց հոգեւոր պարտքն էր այցելել Վեհափառ Հայրապետին։ Ցավոք, այս իշխանության ապազգային արշավի պայմաններում, երբ առաջին անգամ մեր պետության պատմության մեջ Վեհափառի պատգամը, աղոթքն ու մաղթանքը չլսվեց Ազգային ժողովի անդրանիկ նիստում, պարտավոր էինք սրբագրել կատարվածը, ընդգծեց նա։ Ամենայն հայոց կաթողիկոսն իր ողջույններն ու օրհնությունը փոխանցեց պատգամավորներին, ընդգծելով, որ հայտնի պատճառներով հնարավորություն չի ունեցել ըստ սահմանված կարգի եւ ձևավորված ավանդության մասնակցելու Ազգային ժողովի անդրանիկ նիստին եւ բերելու պատգամավորներին Սուրբ Էջմիածնի օրհնությունը եւ հայրապետական իր պատգամը։ Վեհափառ Հայրապետն ի մասնավորի խոսեց երկրում եւ ազգային կյանքում տիրող մտահոգիչ կացության եւ առկա ծանր հիմնախնդիրների մասին։ Այսօր մեր երկրի առջեւ ծառացած արտաքին եւ ներքին մարտահրավերները ենթադրում են նոր փորձություններ, որոնց հաղթահարման հնարավոր ուղիները պահանջում են առավելագույն ջանքեր պետական ու ազգային կառույցների, մասնագիտական տարբեր ասպարեզներում քաջահմուտ գործիչների համախմբվածություն։ Այս իրավիճակի հանդիման մեծապես մտահոգիչ են նաեւ ներազգային կյանքում տիրող անհամերաշխությունը, ջլատիչ վնասաբեր գործողությունները, հասարակության պառակտվածությունը, քաղաքական բևեռացումը, նվիրական արժեքների եւ ընկալումների աղավաղումը, նաեւ հայոց եկեղեցու դեմ գործադրվող օրինազանց հակասահմանադրական քայլերը, որոնք խոչընդոտում են եկեղեցու արդյունավոր առաքելությունը ազգային անդաստանում։ Նման անընդունելի երևույթները խարխլում են ազգային միաբանության հիմքերը, Սփյուռք-Հայաստան հարաբերությունները, խաթարում հանրության մեջ փոխադարձ հարգանքի եւ վստահության մթնոլորտը, ժողովրդավարության եւ օրինականության ամրապնդումը, արդարության եւ ճշմարտության գերակայությունը, նշեց Վեհափառ Հայրապետը։ Նորին Սրբությունն իր խոսքում նաև ընդգծեց. «Մենք մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ եկեղեցի ենք եւ այս ամբողջությունն է հուսալի ապավենը աշխարհասփյուռ մեր ժողովրդի գոյատևման ու հարատևության եւ իղձերի մարմնավորման»։ Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցին իր բազմադարյա ծառայության ընթացքում միշտ սատար է եղել ազգին ու հայրենիքին, պետականության առկայության պայմաններում նաև աջակից եղել իշխանություններին կերտելու հզոր ու բարեկեցիկ երկիր եւ իրականություն դարձնելու երջանիկ ապագայի ազնիվ հույսերը։ Վեհափառ Հայրապետը շեշտեց, որ եկեղեցին պիտի շարունակի իր կարողություններով զորավիգ լինել հայոց պետությանը բոլոր բարի իրագործումներում, միտված մեր ազգի բարօրության ու առաջընթացի ապահովմանը, հայրենիքի զորացմանն ու պայծառությանը։ Ազգային ժողովի 9-րդ գումարման աշխատանքների մեկնարկի կապակցությամբ ամենայն հայոց կաթողիկոսը հորդորեց նորընտիր պատգամավորներին օրենսդիր առաքելության մեջ լինել նախանձախնդիր, հավատարիմ իրենց կոչմանը եւ հանձնառություններին, գործել հանուն հայրենիքի անվտանգության, հայոց անկախ պետականության զորացման եւ ի բարօրություն ժողովրդի։ Նորին Սրբությունը նաև պատգամեց առաջնորդվել ազգային համընդհանուր նպատակների իրագործման բարձր գիտակցությամբ, ժողովրդին օրինակ ծառայել արդարամտությամբ, պարկեշտությամբ եւ ազնվությամբ։ Հանդիպման ավարտին Նորին Սրբությունը հայցեց երկնավորից խաղաղ պահել հայոց պետությունը, համախումբ ու անխռով աշխարհասփյուռ հայ ժողովրդին եւ պատգամավորներին մաղթեց արդյունավոր աշխատանք ի նպաստ մեր երկրի բարգավաճման ու առաջընթացի։ Վերջում Վեհափառ Հայրապետն իր գնահատանքն արտահայտեց խմբակցությունների պատգամավորներին հայոց եկեղեցու հանդեպ դրսևորած նվիրումի եւ որդիական սիրո համար, հատկապես դժվարին այս շրջանում, երբ տակավին շարունակվում են իշխանությունների կողմից սանձազերծված արշավն ու բռնաճնշումները, երբ ի պաշտպանություն Սուրբ Էջմիածնի արտահայտության համար առ այսօր կալանքի տակ է մնում ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Հանդիպումն ավարտվեց Պահպանիչ աղոթքով։ Պահպանիչ եւ հույս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա և օրհնեա զազգս հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց։